ես ճաշկարում շատ մեծ է, հավատում են, վստահում են, ուզում են քայլեր կատարել։ Հիմա ես մի բան էլ ասեմ, Երևանի կենտրոնում իմ ընկերը, որը հյուրանոց է կառուցում, հյուրանոցը, որ թագաժառանգը ուզում է կառուցի, եւ ուզում է սիլիցիումի գործան կառուցենք, որը դե հազարավոր աշխատատեղ է լինելու, 20%-ը գումարի փոխանցելը։ Այսօր Երևանի կենտրոնում, որ աստաֆյան շենքը վերցել ենք 400 քառակուսի հողի համար 8.5 միլիոն դոլար տվել ենք, մեն որ Երևանում գեղեցիկ լինի, իհարկե դիմելա Նարեկ Սարգսյանը, որ ճարտարապետական խորհուրդը, քանդել ենք, որ ավելի գեղեցիկ լինի։ Այսօր 10 ամիսա ինչ որ պատճառներով ձգվում է, հիմա մարդը հրաժարվել է, ասում է ես չեմ ուզում էլ կառուցեմ, շատ շնորհակալ եմ, օրինական պրոյեկտներն է կամ ինչն էլ կա, հիմա դատավարության մեջ է, ինչ որ հարևանը ուզում է իր շենքը վաճառի մեր վրա թանկ, որը մենք ասում ենք մենք չենք ուզում, բայց այդ կարելի է ընթացքը տալ, ասենք թե երկարաժամկետ չլինի, ասենք 2 ամսում ըստ օրենքի կարգով, ըստ ամեն ինչու, ոչ թե ասենք թե լինի առաջի աճյան, երկրորդ, երրորդ, չորրորդ, դե մարդ արդեն էլ չի ուզում կարոց, ես ինչ կարամ անեմ, ասենք։ Ձեզ հետապնդում են հիմա, քաղաքական հետապնդում կա ձեր նկատմամբ։ Ես նորից հարցին պատասխանեցի, ես այսօր չեմ ուզում այդպիսի բան մտածեմ եւ պատկերացնեմ, բայց նախանձողներ, չար մարդիկ, ով չի կարում անի, ոնց որ հայկական հայերի մոտ ոնց է, ասենք թե ինքը հարևանը ինչքան վատա, Իրանից պետք է հարևանը վատ ապրի, Իրանից լավ ապրի, ինքը դա չի ընդունի։ Մի հատ պատմություն էլ ասեմ, հայը ոսկե ձկնիկին բռնում է, ձկնիկն ասում է, ինչ ուզես կանեմ ինձ բաստող, մենակ քեզ ինչ տամ, քու հարևանին կրկնակի եմ տալու, ասում ես մեքենաներ, տներ, ոսկի, ինչ ուզես, կրկնակի եմ տալու, մտածում, ինչ ասի, ասում է մի աչքս անի, որ հարևանի։